Պարոն Օհանյան 3 իրասուլիսի ընթացքում Նիկոլ Փաշինյանը մի շարք հայտարարություններ արեց, հա, Արցախի եւ Հայաստանի նաեւ տարածքների վերաբերյալ եւ ըստ էության հաստատեց, որ եթե նոր փաստաթուղթ ստորագրվի, Հայաստանը ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ապա դա ներառում է նաեւ Լեռնային Ղարաբաղը, ինչպես նաեւ անկլավները։ Ինչ կասեք այս մասին։ Նիկոլ Փաշինյանի 3-վա այդ բազմաժամանոց ասուլիսը, որի ընթացքում ինքը անդադ կրկնում էր նույն բաները, ինչ նախկինում ասել, նորություն չի ոչ ժողովրդի համար, ոչ էլ ընդդիմության համար, որովհետև Նիկոլ Փաշինյանը 3 հերթական անգամ ցույց տվեց, որ ինքը հակապետական, հակասահմանադրական, հակաօրինական գործունեություն է ծավալել իր իշխանական թիմի հետ միասին, և վտանգված է և Հայաստանի Հանրապետության ապագան, և նաև Արցախի ճակատագիր։ Ես կուզեի հարց ուղել Նիկոլ Փաշինյանին. Մի կողմից դու իշխանություն գալուց հետո, իշխանության գալուց հետո կամ իշխանապողությունից հետո հայտարարում էր, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, Արցախում հանրահավաք էր կազմակերպում, որ նախկին իշխանությունների օրոք երբևիցե որևիցե մի իշխանավոր չի կազմակերպել հանրահավաք, Շուշիում պարում էիր, դրանով ուզում էիր ցույց տալ, որ դու ես տերը ամբողջ հայ ժողովրդի եւ Հայաստանի եւ Արցախի, առանց հասկանալու, որ դա մեծ վնաս է հասցնում հայ-ադրբեջանական հարաբերություններին և նաև ողջ բանակցային գործընթացին։ Մյուս կողմից դու առանց ծանոթանալու բանակցային ամբողջ ներուժին, ամբողջ ընթացքին, գոյություն ունեցող այդ փաստաթղթերի տրամաբանական հաջորդականությանը, որի հիմքում Արցախի ինքնորոշումն է եղել և Արցախի անվտանգությունը, և Ադրբեջանի հետ սահմանում Տաուշի մարզում, Մովսես գյուղի շրջանակներում իրականացնում ես մի գործողություն, որը որ անկասկած հրահրում է և դրդում է հակառակորդին, Ադրբեջանի և Թուրքիային պատերազմական գործողությունների։ Այն ժամանակ դու ուզում էիր տղայական ձևով ասել, որ դու ես տերը։ Ինչու եմ ասում տղայական, որովհետև այդպիսի արտահայտությունները, որից է մի պետական գործիչ, որը տիրապետում է պետական կառավարման և բանակցային նրբություններին, ունակություններին, այդպիսի արտահայտությունները երբևիցե չի կարողանալ։ Իսկ այսօր ասում ես, որ ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ըստ էության Արցախը ներառվում է նաև այդ քառակուսի կիլոմետրերի մեջ, և Արցախի ճակատագիրը պետք է որոշվի Ստեփանակերտ Բաքու հարթության մեջ։ Դե հիմա, եթե տղայական արտահայտություն ես արել, տղայես գնա տեր կանգնի Արցախին, ինչու չես գնում տեր կանգնում, ինչու այս ժամանակահատվածում, որովից է մի պաշտոնյա չի այցելել, ես նկատի ունեմ դուք, ազգային ժողովի նախագահը և այլն և այլն, այս ամբողջ տրամաբանության շրջանակներում մենք գալիս ենք այն եզրակացության, որ խախտվել են բոլոր այն կարմիր գծերը, որոնք որ մեր համար կարևոր են և Արցախի ճակատագրի, և նաև Հայաստանի Հանրապետության սահմանների ճակատագրի շրջանակներում, այսինքն Արցախի ինքնորոշումը, որը որ իրականացվել է խորհրդային միության փլուզման ընթացքում, և Արցախը ինքնորոշվել է խորհրդային միության օրենքների համաձայն, այնպես ինչպես Ադրբեջանը, Հայաստանը, Վրաստանը և մնացած խորհրդային պետությունները, Արցախը երբևիցե անկախ Ադրբեջանի կազմում չի եղել, որովհետև նաև Ադրբեջանը հրաժարվել է իրավահաջորդ լինելուց խորհրդային միության այդ տարածքների, և նույնիսկ Հայաստանի Հանրապետության իշխանությունները վախենում են ասել, այսօր երկու վախ կա նրանց մեջ, վախենում են պնդեն այն փաստերը, այն օրենսդրական նախաձեռնությունները, որոնք որ եղել են, որոնք որ կան, այսինքն Արցախն ինքնորոշվել է, նրա միակ
ճակատագիրը պետք է մենք տեսնենք ինքնորոշման մեջ, որևիցե մի իշխանավոր Հայաստանի Հանրապետության թե Արցախի իրավունք չունի ասելու, որ Արցախը կարող է Ադրբեջանի կազմում լինել, որովհետև ըստ էության Արցախը իր պատմական տարածքում է եւ իրավունք ունի անվտանգ եւ ազատ արարելու, եւ երկրորդը Ադրբեջանը ինքը չի ուզում, Ադրբեջանը իր հռետորաբանությամբ, սադրանքներով, մարտական գործողություններով վանում է իրենից, եւ Արցախը Ադրբեջանի կազմում երբեւեցի չի կարող լինել, եւ մյուսը, որ Հայաստանը պետք է շարունակի իր հանձնառությունները Արցախի անվտանգության երաշխավորը լինելու, նրա թիկունքին կանգնելու հարցերում։ Հիմա նայեք, դու բերել հասցրել ես մի այնպիսի վիճակի, որ Արցախը գտնում է այսօր շրջապատման մեջ, անկլավային վիճակում, նույնիսկ 4 ամսից ավելի է միջանցն է փակ, թե ինչպիսի պայմանավորվածության շրջանակներում է այդ միջանցքային ամբողջ տրամաբանությունը փոփոխվել, մենք էլ չգիտենք, ինչ բանավոր պայմանավորվածություն է ունեցել ինքը, ասենք, Ադրբեջանի Հանրապետության ղեկավարության հետ, ես նկատի ունեմ, միջազգային տրամաբանությունը իր մեջ պարունակում է ոչ միայն ճանապարհ, այլ ենթակառույցներ, գազ, էլեկտրաէներգիա, կապ ու պլյուս անվտանգության այդ ամբողջ գոտին, որ իրենք պարտավոր են ապահովել։ Այս իրավիճակում դու մենակ թողելով Արցախի ժողովրդին, այդ 120 000 մեր քաղաքացիներին, դու քո համար Հայաստանում ապրում ես, որոշումներ ես ընդունում, եւ այլն, եւ ասում ես, գնացեք ոնց ուզում եք, ձեր հարցերը որոշեք Ադրբեջանի հետ։ Այդպես չի լինում։ Դու եկել ես իշխանության Արցախի ինքնորոշման գաղափարը առաջ տանելով։ Քո նախընտրական ծրագրում նշված է եղել, որ ինքնորոշումն է միակ ճանապարհը, եւ դու հանդիսանում ես Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը, ըստ էության դու դա չես կատարում, այսինքն խափել ես քո ընտրողներին, իսկ այն անձնավորությունը, որը որ խափում է ակնհայտ իր ընտրողներին, ինքը լեգիտիմ չէ։ Մեր միակ ճանապարհը, որը հիմա, միջև հիմա չի հաջողվել, բայց կարծում եմ, որ պետք է մենք գնանք դրա վերջնական իրականացման, պետք է համոզենք մեր ժողովրդին, կոչ անենք, որ հեռացնեն այսպիսի ապազգային անձնավորությանը, որը խաբեբա է ոչ միայն պետական մակարդակում, ինքը խաբեբա է նաև իր անձնական հարցերում, որովհետև, տեսեք, ես երբևիցե որովհետև մեկի ընտանիքի մեջ չեմ մտել, ոչ կնոջ, ոչ զավակների, եւ այլն, բայց փաստեր կան, որ ապացուցում են, որ եւ ես ինքս անձամբ տեսել եմ, որ երբ որ ինքը ասում է, որ հերոս, հերոսացին, իր զավակը գտնվել է Արցախի Հանրապետության նախագահի աշխատասենյակում մի քանի օր, եւ եթե զինվորը կամավորագրվել է կռվելու, ինչ գործ ունի Արցախի Հանրապետության նախագահի աշխատասենյակում մի քանի օր, նկարներն էլ կան, սա մի կողմ դրած, պետական իշխանավորը երբևիցե չպետք է ժողովրդի մանիպուլացնի անձնական հարցերը առաջ տանելու։ Երեք ինք խոսում էր բարոյականության մասին, բարոյական մի կողմը, բարոյական հաջորդ կողմը, բայց երրորդ բարոյական կողմի մասին ինքը չասաց, որ ասենք ինչպես պետք է ինքը վերաբերվի հենց այն ծնողներին, այն զոհված ազատամարտիկների, զինվորների, հարազատներին, որոնք որ իրականում կորցրել են իրենց զավակներին, բայց ըստ էության կարելի ասել պետությունը չի կորցրել, որովհետև այդպիսի զավակների նվիրումի շնորհիվ է, որ մենք ունենում ենք հաջողություններ, այսինքն խաբեբա անձնավորության հետ ինչպես վարվես, եւ ես նորից եմ ուզում ասել, Հայաստանի Հանրապետության իշխանությունները որոշումներ են ընդունում ոչ սթափ գնահատելով աշխարհակական զարգացումները, ռազմաքաղաքական իրավիճակը տարածաշրջանում, զարգացումները տարածաշրջանային, եւ այն սպառնալիքները, որոնք որ գոյությունն են ներքին թե արտաքին, եւ իրենց համար առաջնահերթ չէ անվտանգությունը, իրենք ժողովրդի մեծ մասին պահում են բթացված
վիճակում, այնինչ այս իրավիճակում կարծում եմ, որ ամենակարևոր խնդիրներից մեկը դա պետք է լինի համախմբել եւ այս հոգեբանական վիճակի ժողովրդին հանել, համախմբել հանուն մեր պաշտպանության, հանուն մեր ինքնության պահպանման, ոչ թե ծնկի իջնելու եւ այսպես համակերպվելու, այնինչ որ այսօր իրականում տեղի է ունենում։ Բան Օհանյան, իշխանությունները հստակ իրենց օրակարգը ցույց են տալիս, ասում են, թե ինչ ճանապարհով են գնալու, ընդդիմությունը ինչ է պատրաստվում անել, ինչով է պայմանավորված այս լռությունը ընդդիմության, օրինակ հասարակությունը հատկապես երեկվա այդ հայտարարություններից հետո հստակ քայլերի է սպասում ընդդիմությունից, ինչ է կանելու։ Նախ մենք աջակցում ենք Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությանը եւ մենք կողմ ենք դրան, այդ հայտարարությունը ուղղված էր համայն հայությանը համախմբվելու եւ այդ հայտարարությունը ուղղված էր միջազգային հանրությանը, որպեսզի ուշադրություն դարձնեն այն իրավիճակին, որի այսպես պատասխանատուներից մեկը նաեւ միջազգային հանրությունն է, իսկ ներքին մեսիջը կայանում է նրանում, որ այս իշխանությունները իրավունք չունեն որոշեն մեր ճակատագիրը։ Ըստ էության Նիկոլ Փաշինյանը ոչ Հայաստանը, ոչ էլ առավել եւս շատ-շատ կիլոմետրերով, բազմահազար կիլոմետրերով հեռու է նաեւ ինքը Արցախից եւ ինքը իրավունք չունի դա իրականացնելու։ Ընդդիմությունը նաեւ մեր հանրության քաղաքական հասարակական ուժերի հետ իր գործունեությունը շարունակում է, դուք ինքներդ տեսաք նախորդ շաբաթօրը մեծ հանրահավաք էր կազմակերպվել, իհարկե երիտասարդական կազմակերպության կողմից, բայց մենք էլ էինք դրան մասնակցում, Կորնիձորի հավաքը եւս մեկ անգամ ցույց տվեց, որ մենք Արցախի կողքին ենք, մենք պատրաստ ենք մեր սահմանները պաշտպանելու եւ միջազգային հանրության առջեւ մենք ցույց ենք տալիս, որ մենք ծնկի չենք իջել, մենք շարունակելու ենք մեր պայքարը։ Ընդդիմության գործունեությունը դուք նկատի ունեք միայն մեր դաշինքը, մեր ֆրակցիան, եթե հարցը վերաբերում է միայն խորհրդարանական ընդդիմության, ապա խորհրդարանական ընդդիմությունը իր գործունեությունը շարունակելու է եւ խորհրդարանում կարևոր օրակարգերով ուշադրություն դարձնելով մեր համար ամենակարևոր խնդիրներին՝ անվտանգություն, պաշտպանություն, արտաքին հարաբերություններ եւ Արցախ։ Այսօր դրա մասին մեր ֆրակցիայի քարտուղարը իր ելույթի ժամանակ ասաց։ Միևնույն ժամանակ նաեւ մենք փորձելու ենք եւս մեկ անգամ այսպես բրդել, կարելի ասել, որ Հայաստանի ազգային ժողովի ղեկավարությունը արտնանա, իրենք պարտավոր են Հայաստան-Արցախ միջխորհրդարանական հանձնաժողովի նիստ անցկացնել, արդեն քանի տարի է, 2 տարի է մենք գտնում ենք ուրեմն ազգային ժողովում, անընդհատ հուշում ենք իրենց, հիշեցնում ենք, բայց այդ միջխորհրդարանական նիստը այդպես էլ չի կատարում։ Կարելի ասել, որ իրենք այդ ուղղությամբ բացահայտ եւ նաեւ կարելի ասել միտումնավոր կերպով իրենց պարտականությունները չեն կատարում։ Միևնույն ժամանակ նաեւ ընդդիմությունը, մեր խորհրդարանական ընդդիմությունը ասել է բազմիցս, որ խորհրդարանից դուրս փողոցային պայքարում, տարբեր ակցիաների իրականացման շրջանակներում, տարբեր քաղաքական ուժերի համախմբում կամ շարժում կազմակերպելու շրջանակներում դաշտը բաց է եւ յուրաքանչյուր քաղաքական ուժ, որ կարող է հասնել հաջողության, կարող է հասնել այս իշխանություններին իրենց աթոռներից հեռացնելու, վրընդելու իշխանությունից, մենք դա ողջունելու ենք եւ աջակցելու ենք։ Դրա հետ մեկտեղ նաեւ մեր գործնական քայլերը շարունակվելու են, այսինքն տարբեր նաեւ գործնական միջոցառումների իրականացումը, հանրահավաքներ, տարբեր ակցիաներ, դա մեր ծրագրի շրջանակներում է, ընդ որում դա մեր ֆրակցիայի ներսում քաղաքական ուժերի
իրականացվող միջոցառումների շրջանակներում է, իսկ ֆրակցիայի քաղաքական ուժերի այսպես մեր առանցքը մեկ անգամ չի, որ ես դրա մասին ասել եմ, հայ հեղափոխական դաշնակցությունն է, ես բարձր եմ գնահատում նրանց գործունեությունը, յուրաքանչյուր քաղաքական ուժ ունի և առավելություններ, և թերություններ, բազմաթիվ բացթողումներ, բայց հայ հեղափոխական դաշնակցության առավելությունը ազգային գործունեություն իրականացնելն է, նվիրված լինելն է մեր պետությանը, մեր պատմությանը և իհարկե ազգակործան, ասենք, ուժերի դեմ պայքարելն է։ Պարոն Հանյան, կխնդրեմ առադառնաք նաև երկրորդ և երրորդ նախագահները այսօր արձագանքել են, հա, Արցախի ազգային ժողովի երեկվա հայտարարությանը, որոնք կոչով դիմել էին նաև նախագահներին, և երկուսն էլ հիմնականում այս թեզն էին առաջ տանում, որ իրենք նախապես զգուշացրել էին այս վտանգների մասին, և այլևս պետք չէ իրենց վրա հույս դնել, այդ թեզն էին առաջ տանում, ինչ կասակ այս մասին։ Կարծում եմ, որ կարճ պատասխանեմ այդ հարցերին, երկրորդ և երրորդ նախագահներն էլ և նաև մեկը մեր առաջին նախագահներն էլ անդադ իրենք Արցախի հարցի շուրջը օրակարգում են, տիրապետում են այդ խնդիրներին, անդադ հայտարարություններ են անում և անդադ իրենք շարունակում են այն գործունեությունը, որ իրենք իրականացրել են և պաշտոնավարման տարիներին և նաև պաշտոնավարումից հետո, այսինքն իրենք այս օրակարգը ամբողջությամբ տիրապետում են, ճիշտ են ասում, որ զգուշացրել են, բայց միևնույն ժամանակ էլ ես գտնում եմ, որ Արցախի ազգային ժողովի հայտարարությունը դա բոլորին համախմբելու հայտարարություն է և անկախ նրանից, թե ով ինչ դերակատարություն է ունեցել, բոլորը այսօր պետք է համախմբեն և թույլ չտան, որպեսզի Նիկոլի նման մարդը, որը որ փորձում է միայնակ այդպես տնորինել Հայաստանի և Արցախի ճակատագրին, իր գործունեությունը շարունակի։ Իդեք մենք պետք է հասկանանք նաև Արցախի ժողովրդի նրա ղեկավարությանը, չնայած Արցախի ղեկավարման համակարգում նաև որոշակի խնդիրներ մենք այսօր հեռվից տեսնում ենք, բայց չպետք է մենք ընդունենք բացասական այն հայտարարությունները, որոնք որ այնտեղից են իրականացում, որովհետև իրենք են գտնում շատ նեղ վիճակում և հումանիտար և անվտանգային դժվարագին պայմաններում։ Եվ բոլորս պարտավոր ենք համախմբվելու, բոլորս պարտավոր ենք մեր ուժերի ներածին չափով ներդնելու, աջակից լինելու Արցախին։